Հարցին Լեաննալով, Լեաննեմ հանդիսանում եմ թաղամասի բնակիչ։ Այստեղ ենք ներկայացնելու համար թաղամասի մոտ 1500 ընտանիքների շահերը, դժգոհություններ եւ առաջարկությունները, հանրակրթական դպրոց եւ մանկապարտեզ չունենալու երկար տարիներ արդեն թաղամասի առջև ծառացած լուրջ խնդրի վերաբերյալ։ Դրանց բացակայությունը, ինչպես նշվեց, նաեւ քաղաքաշինական նորմերով ամրագրված մի շարք չափորոշիչների խախտում է դպրոցից դեպի տուն շարավիղ, առավելագույնը պետք է լինի 500 մետր, նույնիսկ նախադպրոցական հաստատությունների համար այդ ցուցանիշը 300 մետր է, դա հետիոտնի հասանելիության դեպքում, իսկ տրանսպորտային հասանելիության դեպքում ժամանակային տևողությամբ դա կարող է լինել 10-ից մինչև 15 րոպե, օրինակ տարական դասարաններում սովորողների համար։ Մինչդեռ թաղամասին ամենամոտ գտնվող դպրոցը տեղակայված է նվազագույնը 2 կիլոմետր հեռավորությամբ, իսկ հանրային տրանսպորտը թաղամասին, ինչպես գիտեք, դեռ հաստանելի չէ։ Այստեղ կարևոր է նաև հաշվի առնել տարածքի բնակչության ժողովրդագրական տվյալները, խտությունը, զարգացման հեռանկարայնությունը, նույնիսկ եթե հաշվի չառնենք, որ քիչ ներքև առաջկա տարիներին կառուցվելու են 10-ից ավել բազմաբնակարան շենքեր, որոնց բնակեցման պայմանավորված թաղամասի բնակչությունը ավելի է խտանալու, արդեն իսկ այս պահին ունենք գերհագեցած թաղամաս 1000-ից մոտ 1500 ընտանիք, որոնք, ինչպես բոլորս գիտենք, երիտասարդ ընտանիքներ են, բնակարանները ձեռք են բերել մեծամասամբ հիփոթեկային վարկավորմամբ, այսինքն դեռ տևական ժամանակ 20 տարի իրենց ուսերին կա ֆինանսական ամսական մեծ բեռ, բոլորն ունեն ընտանիքներ, միջին հաշվարկով յուրաքանչյուր ընտանիքում կա 2 դպրոցահասակ կամ նախադպրոցական տարիքի երեխա, եւ ստացվում է, որ 2000 երեխա չունի դպրոց եւ մոտ 500 երեխա չունի մանկապարտեզ։ Հավանաբար նախատեսված է եղել, որ թաղամասում պետք է լինի նշածս կարևոր ենթակառուցվածքները, բայց մի քանի տարի առաջ թաղամասի կենտրոնում թերևս ամենաընդարձակ տարածքը Գազպրոմ Արմենիա ընկերության կողմից սոցիալական պրոյեկտի անվան տակ զավթվեց, և ի զարմանս բոլորի գործարկումից հետո դա պարզվեց, որ սոցիալական չէ, ավելին բացառապես կոմերցիոն նշանակություն, հնարավոր է նաև այլ նպատակ ունեցող կառույց է, որտեղ նշեմ, որ դպրոցի տարեկան վարձը 1.5 միլիոն դրամ է, մանկապարտեզին ամսական 160.000 դրամ, և նշածս 7000 ընտանիքներ ունենալով արդեն իսկ մեծ ֆինանսական ամսական բեռ չեն կարող իրենց թույլ տալ նման բան։ Եվ այսօր մենք չենք կարող թույլ տալ, որպեսզի մեր ապագա սերունդները կորցնեն թաղամասում դպրոց ունենալու, ոտքով դպրոց և մանկապարտեզ գնալու վերջին հնարավորությունը, ու նաև լրացուցիչ ծանրաբեռնել առանց այն էլ գերհագեցած մեր թաղամասը։ Այստեղ առկա է երակա հանրային շահ ճանաչելու բացահայտ հիմքեր, նպատակը ակնհայտ է՝ գիտության, կրթության, մշակույթի զարգացում, և բոլորիս ցանկությունը մեկն է, որ կրթության, գիտության, սպորտի և մշակույթի նախարարությունը քաղաքապետարանի հետ համատեղ դիտարկի այս տարածքում դպրոց և մանկապարտեզ կառուցելու հարցը, միևնույն ժամանակ շահագրգիռ այլ մարմինների հետ փորձենք քննարկել կառուցապատողի համար բարենպաստ այլ հողատարածքի հետ նշված հողատարածքը փոխանակելու հարցը, հատկապես ինչպես համատիրության, ղեկավարության և կառուցապատողի հետ ունեցած վերջին հանդիպումից հասկացանք, սկզբունքորեն կառուցապատողը դեմ չի և չի բացառում այդ տարբերակը, այսինքն համայնքին պատկանող այլ հողատարածքով փոխարինելը։ Այդպիսով հնարավոր կլինի մեր պահանջը ձևակերպենք այսպես, որ ցանկանում ենք, որպեսզի տարածքը հանրային դառնա, հանձնվի համայնքի տնօրին մանը, միևնույն ժամանակ կառուցապատողին տրամադրվի այլ հողատարածք, քանի որ անշուշտ բոլորս միայն ուրախ ենք և կողմենք բնակֆոնդի ցանկացած ավելացման հնարավորության, բայց դա անել մեր դպրոց չունենալու հաշվին չենք պատրաստվում։